Հարաբերական հանգիստ համարվող կրտսեր դպրոցական տարիքից հետո դեռահասության տարիքը չափազանց բարդ է և բուռն։ Այս տարիքում զարգացումն իսկապես ընթանում է արագ տեմպերով, հատկապես շատ փոփոխություններ դիտվում են անձի ձևավորման առումով։ Դեռահասի գլխավոր առանձնահատկությունը անձնական անկայունությունն է, հակադիր գծերը, ձգտումները։ Միտումները համատեղվում են պայմանավորելով դեռահասի բնավորության և վարքի հակասականությունը։ Դեռահասության շրջանում փոփոխության է ենթարկվում երեխաների ներքինն ու արտաքինը։ Ժամանակակից նորաձևությունը յուրովի է անդրադառնում դեռահասների արտաքին տեսքին՝ հագուկապ, շպար, բազմազան զարդերի կրում և սանրվածք։ Այս ամենը վաղուց արդեն դասականից դուրս է։ Իսկ ինչ են նախընտրում մեր երիտասարդները։ Պետք է ամեն մեկը հագնի իր կազմվածքին համապատասխան ու նաև տեղին հագնվի։ Առօրյա կյանքում արդեն ամեն մարդ հագնվում է իր ուզած ձևով։ Ինձ հարմար է ջինսեր կամ և սովորական վերնաշապիկներ, որոնցով հարմար է քայլել փողոցում տաք եղանակներին կամ օրինակ ցուրտ է և տաք բաճկոն և ուշադրություն չեմ դարձնում այս սիրուն է կողքից կամ չէ, կարևորը հարմար է և եղանակին համապատասխան։ Ասենք ջինս, եթե շոք է լինում, տաք եղանակ է լինում, կարճատև ինչ-որ մի բան, գանգերով, բաներով, նախշերով, տենց զռացող, կոպիտ ասած շորեր, նման բաներ չեմ հագնի։ Միշտ փորձում եմ, ասենք, միատոն լինի ու շորերը շատ վառ գույներով չլինի։ Որ եթե գալիս ենք դպրոց, բնականաբար մի քիչ ավելի կոկիկ ենք փորձում հագնվել, որ մի քիչ աշակերտական տեսք ունենանք։ Եթե ինչ-որ մեկին ինչ-որ մի բան դուր է գալի, ես սիրում եմ, ասենք, բան չանեմ, չխառնվեմ, որովհետև նույնը ինձ դուր չի գա, եթե ինչ-որ մեկը գա ինձ մոտենա ու ասի դու խես այսպես հագնվել։ Ես ինքս կողմ եմ ժամանակակից հագուստի ձևերին և նախընտրում եմ այդ հագուստը հագնել դպրոցից դուրս, բայց դպրոցի շրջանակներում նախընտրում ենք սև-սպիտակ։ Իմ հագուստը ընտրում եմ ես, սկսած 14 տարեկանից, սակայն օրինակ շոփինգի գնում եմ մամայի հետ, խորհուրդներ է տալիս իհարկե, լսում եմ, բայց վերցնում եմ այն, ինչ դուր է ինձ գալիս ինձ։ Լինում են դեպքեր, երբ կասկածում ես, օրինակ վերցնես այս շորը, թե չվերցնես, և կողքից խորհուրդը օգնում է կողմնորոշվել։ Կոշիկներից նախընտրում եմ սպորտային կոշիկներ, քանի որ դրանցում ավելի հարմար է քայլել և ընդհանրապես նրանք շատ հարմար են, քան դասական օրինակ կոշիկները։ Նախընտրում եմ ավելի շատ դասական հագնվել, բայց երբեմն ստիպված ենք լինում այդ իրավիճակից ելնելով հագնել նաև սպորտային և սիրում եմ ժամանակ առ ժամանակ փոխել իմ ոճը, բայց տենց շատ չէ, սիրում եմ միևնույն գույնի, միևնույն երանգների հագուստներ, ավելի բաց երանգների հագուստներ, չեմ սիրում տենց զարդեր կրել կամ այնպիսի հագուստ կրել, որոնք ավելի շատ նախշեր են իրենց մեջ լինում, պարունակում։ Դեռահասությունն այնպիսի շրջան է, երբ երեխայի մեջ ձևավորվում է հակառակ սեռի հանդեպ հետաքրքրություն։ Երկուստեք ձգտում են գրավիչ երևալ արտաքնապես ու ներքուստ, չնայած այստեղ էլ տարակարծություն կա։ Չգիտեմ ինչու իմ մոտ դեռ տենց միտք չի առաջացել, ինչ հագնեմ, որ դուր գա տղաներին, և տենց ոչ մի բան, ինչ դուր է գալիս, ես նաև քննարկում ենք ով ինչ կհագնի կամ այս մեկը սիրուն է, այս մեկը սիրուն չի, բայց ամեն մեկը հագնում է այն, ինչ ինքը գտնում է, որ պետք է հագնի։ Տենց սովորություն չունեմ այդ տղաների ոճին հետևել, նայել նրանց այդ հագուստին, բայց ընդհանրապես դուր են գալիս այնպիսի հագուստները, որոնք ավելի կոկիկ են և ամբողջացնում են, այսինքն նայելով հասկանում ես այդ մարդու ճաշակը, այսինքն միևնույն ոճի է, թե տաբատը, թե վերնաշապիկը, թե կոշիկը, այսինքն տենց ծաղկաքաղ չի էլի, տենց տարբեր ոճերից վերցրած, ասենք տենց սպորտային ինչ-որ կոշիկ, վերնաշապիկը դասական, տենց չեմ սիրում եմ, որ ընդհանրացված լինի այդ հագուստը, գույնուզգույն բաներ չեմ սիրում, որ տղաները կրում են, այդ մի տեսակ չի սազում ղարաբաղցիներին, ընդհանրապես հային վայել չէ, տենց գույնուզգույն, չգիտեմ, տղաները ավելի շատ տենց այսպես ասած համեստ ոճի մեջ պետք է լինեն։ Չեմ սիրում, երբ տղաները զարդեր են կրում։ Ինձ էլ է թվում, որ հայ տղային վայել չեն այնպիսի օրինակական ջողեր կամ զարդեր, վզնոցներ, ինչ-որ դա մի քիչ ուրիշ ձև է նայվում։ Մարդու արտաքին տեսքը չի խոսում այդ մարդու բնավորության մասին։ Կարող է մարդ լինել
շատ գեղեցիկ հագու կապով եւ ինձ կարող է դուր գալ, սակայն նրա հետ մոտիկ շփվելուց կարող է այդ մարդը ընդհանրապես չհամապատասխանի իր գեղեցիկ հագու կապին։ Եվ միշտ չէ, որ ճոխը համարվում է գեղեցիկ, շատ տղաներ օրինակ կարող են համարել, որ օրինակ կրելով վզնոցներ, թևնոցներ, նրանք լրացնում են իրենց տեսքը։ Դեռահասության շրջանում շատ աղջիկներ սկսում են օգտվել կոսմետիկայից, որը նույնպես մտնում է, ասենք, արտաքին տեսքի բաղադրիչների մեջ։ Իմ կարծիքով դա ոչ այնքան հաճելի է, միգուցե ուրիշ ինչ-որ տղային դա հաճելի է, երբ որ աղջիկը շատ ուժեղ մակիաժ է արել, բայց իմ համար դա միշտ տհաճություն է առաջացնում։ Լավ է աղջիկը խնամի իր մաշկը, իր դեմքը, ասենք, վերացնի իր բոլոր, ասենք, դեֆեկտները, բայց ոչ թե աչքերը քսի սև գույնով, ասենք, ինչ-որ վուլգար ձևով, դա տհաճ է լինում։ Ինչ վերաբերվում է զարդերին, օղերը սովորական են եւ, ասենք, համարյա տենց 70% աղջիկների կրում է։ Թևնոցներ բան նորմալ են վերաբերվում, վզնոցներ նորմալ են վերաբերվում եւ աղջիկների եւ տղաների մոտ։ Իսկ ինչ վերաբերվում է ժամին, ես ինքս ժամերի մեծ սիրահար եմ, ունեմ ինչ-որ տենց կոլեկցիա ժամերի։ Մի քանի տարի առաջ բոլորիս աչքին խորթ էր պատրված ջինսերի նորաձևությունը։ Ի դեպ, առաջին պատրված ջինսերն ի հայտ եկան 1980-ական թվականներին։ Դա համարվում էր փանքերի հագուստ։ Այն ժամանակ ոչ մի խանութում հատուկ կտրվածքներով ջինսեր գտնել հնարավոր չէր։ Անցքերը գոյանում էին բնական ճանապարհով։ Մեր օրերում նորաձև պատրված ջինսեր ունենալու համար շատերը պատրաստ են անգամ կլորի գումար վճարել։ Հենց ամենաշատը ճղած ջինսերը այդքան շատ չունեմ, բայց հագնում եմ, լսում եմ մայրիկիս խորհուրդները եւ եթե նա ինձ խորհուրդ տա, որ դա պետք չէ հագնել, ես չեմ հագնի, բայց նա ազատ է վերաբերվում դրան եւ թույլ է տալիս ինձ այդքան ճղված չէ, բայց մի քիչ պատառոտված կամ կարկատած ջինսեր հագնել։ Չեմ սիրում այն ինչ բոլորն են հագնում, օրինակ վերջերս շատ ակտուալ է զինվորական հագուստները, բայց ես չէի նախընտրի այդ հագուստները հագնել։ Ես ընդհանրապես չեմ սիրում ու չեմ հագնում պատառոտված ջինսերը, ես դեմ եմ դրան։ Երբ որ ասում ենք նորաձևություն, ինքը մեր համար է սպայն նորաձևություն է, բայց մի տարի հետո այնքան է մտնում մարդկանց մեջ, որ այն նոր եկած սերունդը արդեն իր համար դա սովորական է, ինքը ծնվել է ու դա արդեն կա իր համար դա նորաձևություն չի, նորություն չի։ Մեր համար մի քանի տարի առաջ այդ ճղած տաբատները, վայ, ես ինչա, սենց շատ մեծ որդովություն էր, չէ, առաջացնում, բայց հիմա սովորական է դառը։ Ասենք, ես էլ նորմալ եմ վերաբերվում այդ թեթև, ասենք, ճղված տաբատներին, ասենք, ջինսերին, բայց երբ որ դու տեսնում ես, որ ջինսի կեսը չկա ու նման է շորտերի, բայց արդեն ներքևի մասից մի կախված է։ Մի քիչ մտածում ես ինչ է հագել։ Ինքը սովորական, ասենք, ջինսեր եմ հագնում ու կլասիկ, չէ, կիսա կլասիկ։ Կլասիկ միայն, ասենք, եթե հարսանիք գնալուց, կարող է կլասիկ հագնում եմ պիջակով, ինչ-որ վերնաշապիկով։ Պատառոտված ջինսերը եւ այդ նոր նորաձևությունները տենց ավելի շատ երիտասարդության համար է։ Ճիշտն ասած, իմ մայրիկն էլ է հագնվում դասական ոճով, չեմ պատկերացնում նրան այդ պատառոտված ջինսերով եւ չեմ էլ կասկածում, որ նա կհագնի դրանք։ Կարծում եմ, որ ես իմ մայրիկի դաստիարակությունն եմ ստացել եւ եթե ես մտածում եմ, որ ավելի հարմար է կլասիկը, ապա մտածում եմ, որ այդ գաղափարների 80%-ը ես իմ ընտանիքից եմ ստացել, չէ՞, դե ուրեմն իմ ընտանիքում էլ են այդպիսի սկզբունքներ, իմ ընտանիքում էլ են տենց մտածում, ինչպես ես եմ մտածում։ Ճիշտ է, ես սիրում եմ մի քիչ պատառոտված ջինսեր, բայց մայրիկը դա չի հագնի եւ չի սիրում, նա միշտ կլասիկ։ Ինչպես մենք ենք մեր մայրիկների հետ գնում խանութներ շոր գնելու, կարելի ասած նույնպես մեր մայրիկները մեզ հետ են գնում խանութ իրենց համար շոր գնելու եւ նրանց համար նույնպես հաճելի է կամ պետք է լսել իրենց զավակների կարծիքները, որովհետեւ նրանք ավելի ավագ սերունդ են եւ նրանց ճաշակով էլ կարող է զարգանալ մեր ճաշակը։ Անկախ նորաձևության թելադրանքից ամեն ինչ պիտի լինի չափի մեջ, չէ որ մենք էլ հասարակության մասնիկն ենք ու բոլորովին հաշվի չառնել հասարակության կարծիքը չենք կարող։